Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արմիտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրվա ծրագիրն է, Հայաստանը պետանքի ֆեդերացիայի հիմնադրումը ու միջազգային մրցաշարի մասնակցության ծրագրերը, Արմիտյան Հայաստանը նետաձգության 2024 թվականի առողությունը Արման Գրիգորյան, Դամշիֆը առաջարկում է բռնագրավել Բաքվի եկամուտենա տրանք ուղել Արցախա եկամուտների վերականգնման հիմնադրամին, Արցախա սեպտեմբերյան հարձակում զոհեր խաղաղ բնակիչներ ու զինվորն է, Արմիտյան Հայաստանը խոխեր քան Նիկոզանյան, Թաթուլյան հիմնադրամի զեկույցը բացահայտել է Բաքվի զինված հարձակումների տակտիկան, ախալքալաքին կապած դռները արտագաղթը շարունակվում է։ Սեպտեմբերի 19-ին Արևմտյան Հայաստանը Երևանյան ներկայացությունում տեղի ունեցել կարևոր հանդիպում վերը միավորալ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանին, Ժերար Դավիդյանին ու Պատրիս Մուրադյանին, քննարկման հիմնական թեման արել Հայաստանը պետանքի ֆեդերացիայի կատարված հիմնադրումը ֆեդերացիայի նպատակներ միջազգային մրցաշարի մասնակցության վերաբերյալ, պետանքի ֆեդերացիան թեզակ հալերա ձեռնարկում ապահովելի վերազգային թիմը ներգրավել Հայաստանը աշխարհի պետանքի առաջնություններին, պետանքը վերելայնային հայտնի է որպես ազգային սպորտաձև, Ֆրանսիայում այժմ փորձում է կանտեղ ճարել Հայաստանը սպորտային ասպարեզում, այս արմավ ֆեդերացիան մտադիր է ստեղծել երկրի առաջին պաշտոնական պետանքի ակումբը, ինչպես նաև ստեղծել պետանքի դպրոցը վերը կօգնի տարածել ու զարգացնել սպորտաձևը Հայաստանում, Հայաստանը պետանքի ֆեդերացիայի ռազմավարական նախագծի առանցքում կանգնած է Միշել Խաչատրյանը, պետանքի աշխարհում հայտնի ու հարգված խաղացող, իրան տպավորիչ հաջողություններ ընդգծում Հայաստանը թիմի հետ մեծ ներուժը միջազգային ասպարեզում, Խաչատրյանի ձեռքբերումն է ներառում Ֆրանսիայի եռակի չեմպիոնի տիտղոսը 2016-ին եռյակ մրցույթում, 2019-ին 1-1 մրցույթում, 2022-ին 2-2 մրցույթում, ինքն է Ֆրանսիայի գավաթի ակումբների Եվրոպայի գավաթի հաղթողնա, ինչպես նաև պետանկի վարպետների մրցաշարի հաղթողնա, ֆեդերացիայի հավակնոտ նպատակներից է նաև կազմակերպել աշխարհի առաջնություն Երևանում, խթանել պետանկի զարգացումը Հայաստանը, ամրապնդել վտրադիրքը հայկական սպորտային ասպարեզում։ Սեպտեմբերի 19-ին Արևմտյան Հայաստանը 2024 թվականի նետաձգության առաջնության փակման հանդիսավոր առողությունն այլ մասնակիցներ տարբեր մարզերից ու համայնքներից ցուցադրալուն իրենց կարողությունը պատրաստվածությունը այս ավանդական մարզաձևում, Լոս Անջելեսում Արևմտյան Հայաստանը պատվող հյուպատոսի միջոցառման կազմակերպիչ Արման Գրիգորյանը ուրախ խոսքում նշել է. Շատ ում պարծենում ծզանավ, ուրախ ում վեր նետաձգության առաջնությունը Հայաստան անցկացումը երկրորդ դնումը, այս առաջնությունը ունի ապագա, որովհետև նետաձգությունը հայերի ստեղծած սպորտն է, ոմանք պիտի պայքարին քեզ գավաթը պահպանելի հետի, առողությունը վկայման հետաձգության հանդեպ մեծ հետաքրքրության ու հայ մշակույթի այս արժեքավոր մասի պահպանման կարևորության մասին։ Ամերիկայի կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Դամշիֆը ներկայացրել օրենսդրական նախագիծ Բաքվի ֆինանսական ակտիվներն բնակարավելու ու տրանք Արցախի եկամտների վերականգնման հիմնադրամին փոխանցելու նպատակով վերստեղծելու Արցախի զբաղեկերպավ տեղահանված հայրին փոխհատուցումներ տրամադրելու հետ։ Շիֆը նշել է, որ Բաքվի գործողությունները Արցախի ժողովրդի դեմ հումանիտար աղետն ստեղծել ու հավասարազորեն էթնիկ զտումների օրինագիծի նախատեսումը փոխհատուցում տրամադրել հայրին ու Բաքվի ակտիվների բնակարավում այդ վճարումն են կատարելու հետ։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ից 20-ը Ադրբեջանի զինված ուժերի հարձակումը սկսել 9-ամյա շրջափակման մեջ գտնվող Արցախին Երան, հարձակումների պերվ Եվրոպայից հետակոցվ ոչ մի մարտական դիրքեր նազարամասերը, այլև քաղաքացիական մտակավայրերը։ Պաշտոնական տվյալների համաձայն զոհվել ավելի քան 200 մարդ, թվում 20 խաղաբնակիչ ու 6 խոհա։ Սեպտեմբերյան մարտերում զոհված ու Արցախում հուղարկավորված զինվորների հարազատներին դիմումը կառավարությանը խնդրել է իրենց աճյունեն տեղափոխին Հայաստան։ Խոնարհվում են սաղ զոհվածների ու Արցախը արչև հիշատակելով իրենց անուն առ անուն։ Անդրանիկ Օզանյանը հայտին զորավար ու հայ ժողովրդի ազատության ու բարեկեցության մարտի կնա նշանակալի դեր է խաղացել Օսմանյան կայսրության տարիներին, հատկապես հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից առաջ ու հետո։ Ինքը պաշտպանել է հայ բնակության Արցախում ու Զանգեզուրում, իսկ 2019-ին ԱՄՆ-ում կազմակերպել է հանգանակության ցեղասպանությունից փրկվածների հետ հավաքել $500,000 փող։ Օզանյանը մահացել է Կալիֆոռնիայում, յուրան հիշատակը հավերժացվել է Եռաբլուրում, շտեղ բարձրացվել է զորավար հայոց հուշարձանը։ Արևելյան Հայաստանի նախկինի պարման Թաթուլյանը իրան Facebook-յան էջումը ներկայացրել է Թաթուլյան հիմնադրամին թեզազեկույցի տվյալներն անդրադառնալով 2023 թվականի սեպտեմբերի 19-ից 20-ի ադրբեջանական հարձակումներին Արցախին Երա։ Ինքը նշել է, որ հարձակումները մանրամասն մշակված տակտիկա ունեին, սկսվելով սեպտեմբերի 19-ին ժամը 12:30-ին թիրախավորելով շկոլներն ու քաղաքացիական ենթակառուցվածքներն։ Հարձակումների 4 հիմնական ուղղությունները նպատակն ունեցել կտրին Արցախա 4 համայնքներ՝ Ստեփանակերտ, Մարտունի, Ասկերան ու Մարտակեր, յուրանց շեներով, նաև կտրին կապը Արցախա պաշտպանության բնակի դիրքերին հետ։ Այս ամենը նախատեսված այլ որպեսի բնակիչներն կարի մեջ դիմանտերին, իսկ զինվորականներն կարի մեջ նախազգուշացին բնակությանը։ Ադրբեջանական հարձակումների արդյունքում սպանվել է գերեվարվալ ու բռնի տեղահանվալ 17 մարդիկ, հետվում խոխեր, իսկ ընդհանուր ավելի քան 120,000 հայ։ Հարձակումների հիմքում ընկած այլ ատելության ու ռասիզմի ադրբեջանական պետական քաղաքականությունը, ինչպես նաև անպատժելիությունը 2020 թվականի 44-օրյա կռվից հետո։
Ախաքաղաքի մունիցիպալիտետում շարունակվում է արտագաղթը, շտեղ գրեթե յուրաքանչյուր շենում գոնը մի ընտանիք պատրաստվում է թողել տոնը, բարեկեցիկ կյանք փնտրելի հետի մունիցիպալիտետում կան 13,000 տնտեսություն ու Ջինյուսի տվյալներով 64 գյուղերից 2019-ն արդեն կապված են։ Վերջին ինտերնվան ընթացքում 876 ընտանիք թողալ մունիցիպալիտետը, առավելապես երիտասարդներին, վեր հաճախ շարժում են Ռուսաստանը ու այլ երկրներ։ Արտագաղթի պատճառները ներառում են տնտեսական գործոնների ցածր կենսամակարդակ ու աշխատանքների բացակայություն, կրթական հնարավորություններ, ջահելի մեկնումը մեծ քաղաքներ կամ արտասահման, սեզոնային գործեր, տղամարդիկ երկարաժամկետ գործընթացում կամ արտերկրում, միգրացիայի հիմնական ուղղությունները Ռուսաստանը, Արևմտյան Եվրոպա երկրներն են։ Շեներում փակ տները նշան ցնտան բնակիչների հեռացումը, այդվում թեզասարքված, բայց արդեն լքված տներ։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքան ենք նախատեսել, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։